Կարևձեզ իրավունք TV-ն այսօր հյուրընկալել է պրոդյուսեր Արմեն Գրիգորյանին։ Շնորհակալ ձեր հրավերջելու համար։ Քիչ առաջ Մեղրիկ ապան ոտքի ելան մերժելու Նիկոլ Փաշինյանին, Նիկոլ Դավաճյան վանկարկելով, ինչպիսի զգացողություններ կատարվեց այն, ինչ դուք քանի տարի ասում էիք, փառավորվեց սիրտս այսօր վերջապես։ Վերջապես գտնվեց մի բնակավայր բացի Երևանից, որտեղ որ իրենց ազգային վերաբերմունքը ցույց տվեցին անպատիվների առաջնորդին։ Այդ մարդը անպատիվ է, և ով որ իրեն սատարում է, դա անպատիվներն են, ինքը այդ անպատիվների առաջնորդն է։ Ես չէի կասկացում, որ Սյունիքը կասի իր խոսքը, իր ճիշտ վերաբերմունքը ցույց կտա, որովհետև Սյունիքը դա Սյունիքն է։ Ես զարմացած եմ Արցախի վրա, ոնց այնտեղ մինչև հիմա այդ Արայք Հարությունյանը փողոց դուրս գալիս տեղաշարժում, ինչ-որ մարդը գործից անում։ Իմիջայլոց նույն Արայք Հարությունյանը Նիկոլից շատ ավելի վատ կերպար է, շատ ավելի, ոնց ասեմ, ստոր երևի, հա, այդ բառը։ Որովհետև Նիկոլը գոնե հասկանում ես, որ պատվեր է կատարում, դա այդ մարդը հենց ինձ էլ ագենտ էր, մենք չգիտեինք, հարիվ-հարիվ։ Իսկ Արայիկը չգիտեմ ինչից ելնելով, այսօր գիտեմ մոտարապես իր վախից կորցնի իր հարստությունը, վախից լինի անհաջողակ, ինքը այսենց այդ վախից ամեն օր ինչ-որ մի բան դավաճանում է։ Սկզբից դավաճանեց Արցախը, հետո դավաճանեց զինվորներին, այն զինվորներին, որի հետ որ սուրճ էր խմում։ Ինքը դա հասկանում էր, ուր է գնում էս պատերազմը։ 44 օր Facebook-ով ղեկավարելով երկիրը։ Հա, չէ, գնալով այն տղեկի հետ սուրճ էր խմում, որոնց որ գիտեր, որ փուռն է տալու։ Պատերազմ եք ուզում, պատերազմ կստանանք, ստացանք։ Այդ բանը, Միշկա Տեդի այդ դեմքով գնում այնտեղ գորգռում էր, բան, յանում բան, այլ ինքդս կռվող տղա։ Սարսափել է իրականում։ Լավ, ոչ սարսափելիներից, ես քանի անգամ ասել եմ, էլ եմ ասում, որ Հայաստանի վերածնունդը կսկսվի Սյունիքից, Երևանից չէ, Լեննականից չէ, ուրիշ տեղից չէ, Սյունիքից։ Արցախի մեջ կերևում է շատ ջարդված է, ինքը հլը չի կարողանում ոտքի կակնել, ոտքի կակնի Սյունիքը, Սյունիքը կտա օրինակ, և ես համոզված եմ, որ Սյունիքից կսկսվի մեր վերածնունդը։ Անթորում ասեմ, Սյունիքցի չեմ, ոչ մի կաթիլարին Սյունիքից չունեմ։ Սյունիքի այցը ԱՄՆ-ի սպանի հետ այդ օրը, երբ սպառնալիք եղավ Ալիևի կողմից Զանգեզուրը ուժով վերցնելու, դա զուգատիպություն էր ձեզ։ Ոչ, իհարկե զուգատիպություն չի, դա նշանակում է, որ տղաները, այդ իրանց այդ կուտոկը արդեն բացեի բաց են խաղում, որտեղ դե ինչ թաքցնեն, այլ բանը չկա թաքցնելու։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության, այսպես ասած, վարչապետը Ամերիկայի դեսպանի հետ գնում է Սյունիք։ Ինչա, ընտրարշավը, ինչա, ինչի է Ամերիկայի դեսպանի հետ գնում, ունակ ինչի, չգնում, Գերմանիայի դեսպանի հետ չգնում, կամ Ուկրաինայի, կամ հեռու Իրանստանից տեղից Ռուսաստանի դեսպանի հետ։ Մինչև այդ գնում են բանը ռազվետքի Արմեն Ելիզավետի, չէ՞, բան, դե որ անգլիանը տեղյակ լինի, էլի։ Ամերիկան իր աղբյուրներն ունի ինֆորմացիայի, Անգլիան իր աղբյուրներն ունի։ Բայց որ Ելիզավետի չին շատ չքլնգել, որ չասենք, որ Անգլիայի շպիոնը, ինք իր այդ տանումա Արմեն Թաթուլյանին, որը որ երևի թե ամենա էֆեկտիվ գործող, այսպես ասած, պետական գործիչն է այսօրվա օրով։ Եվ այդ ֆոնի վրա Ալիևը, նայք, Ալիևին կարելի է տարբեր ձևի վերաբերվել, հա, որ ինքը բանը լկտի դեռահաս է, իրան ինքը ամենայնդեպս տենց է պահում, ցանցարի մեկնա բան և այլը, բայց եթե նկատեք, Ալիևը մինչ այսօր լսուտ չի խոսած է։ Եթե ինքը ասում է, որ Զանգեզուրը պիտի տակ, թե չէ ուժով կվերցնենք, իսկ ամենավերջում ավելացնում է 101 տարի հետո ադրբեջանցիները կվերադառնան Զանգեզուր։
ինքը ինչքան է դեբիլ լինի, ինքը հենց այնպես այնպես բանը չի ասում։ Այս սրանք արդեն պայմանավորվել են, Զանգեզուրը իրանք տվել են։ Իրանք են բացել տվել։ Հիմա իրանք պիտի նենց անեն, որ մենք էլ տանք։ Մենք ասելով հայ ազգի նկատի ունեմ, մնացած հայերովս։ Շատ չեն զուգադիպությունը Ադրբեջանի դրոշորը հանձնվել Շուշին։ Շուշին։ Այդ գիտեք որնա, այդ որ ռեստորանում նստած ուտում խմում ես, ինչո՞ւ ասում ես, այս երկն է հլը մի հատ իմ պատվին։ Այդ վերջին լկտիությունն էր, էլ այդ շաբաշն էր։ Այս բացի նրանից, որ դու այսքան սախտաս, Շուշին կոնկրետ պիտի տաս իմ ուզած օրը, իմ երկրի դրոշի օրը։ Մոնթեի ծննդյան օրը քարվաճառը, որ ազատագրեց, հետո Սյունիքի հետ քարվաճառը հանձնեց։ Մոնթեն ազատագրեց, ինքը հանձնեց, ինքը հանձնեց։ Հա։ Հիմա էլ գալի մոտենում է ապրիլի 24-ը, նոր անակնկալ մի գուցե։ Չէ, ոչ մի անակնկալ չկա, նայեք, ես չգիտեմ, ում համար է անակնկալ։ Այն մարդիկ են ծերից գծել են, դավաճանի հետ պայմանավորվում են, որը որ դավաճանը Հայաստանի Հանրապետության վարչապետն է, իմիջայլուց։ Դավաճանը ինքնա, հողատուն ինքնա, տականքը ինքնա։ Պետքի բարեր, հա, կա ապացույցներ։ Ամբողջ պատերազմը, հələ մինչև պատերազմը չեմ վերցնում, ամբողջ պատերազմը ապացույց է, որ այդ մարդը դավաճան է։ Հիմա էլ ինքը արդեն պայմանավորվել է հանձնել Զանգեզուրը, ու հիմա կփորձի ապրիլի 24-ին չգիտեմ ինչեր անի, բայց քանի որ ապրիլի 24-ին ես կարծում եմ, որ մեզ քանակությամբ հայ ազգ քաղաքացիներ դուրս կգան եւ մենք մեր դուրքը կտանք ծիծեռնակաբերդում, ոչ մի առանձնապես բանը չի կարող անի։ Ոչ մի բան։ Ապրիլի 24-ը համընկնում է նաև հպարտ քաղաքացու տոնին։ Շարժատոնը շարժական է։ Այս տարի վերջին ապրիլ ամսվա վերջին շաբաթն ընկնում է ապրիլի 24-ը։ Էտով է հպարտ քաղաքացին։ Էտով որ կապիտուլյացիայի տակ է հիմա, ում երկիրը որ պահարակում են, թքում են վրաներս ամեն օր, ու էտով որ ասելը հպարտ քաղաքացիներ ձեն չի հանում, դուխովը իրանց կեպքի վրա է գրած, իրանք ուր, դուխովն ուր։ Հպարտ քաղաքացի այսօր դա հեգնանքա, իբրև հնչում, ուրիշ ոչ մի ձև։ Մաքսիմում, ես ձեզ ասեմ, այդ հպարտ քաղաքացու ուր չէ, այդ ժեխի օրնա։ Եկեք պայմանավորենք, այդ ապրիլի 23-ը, հայ ժեխի օրնա։ Գնան ձրի վատ պդած մսից խորոված ուտեն բանի, Մաշտոցի պողոտայի վրա, այդ է իրանց երազանքը։ Թող փորձեն այս տարի, թող փորձեն, էլի այդ իրանց դեգեներատ երեխեքին այդ բանը վատ թուրքական շորերը հագցնեն, գան մաղալ դնեն քաղաքի կենտրոնում ու միս լապեն։ Դուս այդ է իրանց երազանքը, իրանք ուզում են միս ուտեն։ Դուք հավատում եք բումերանգի օրենքին, ժամանակին 3 տարի առաջ ինքն էր մերժում Սերժին, այսօր մերժում են իրեն։ Հա, երկի հավատում եմ։ Դե, դա խո առաջի անգամ չի պատմության մեջ կատարվում։ Հետո նայեք, սխալա մի քիչ բանը, ինքը մերժում էր Սերժին, այսպես ասած։ Հարց ունեմ, 3 տարի անցավ, մերժեց Սերժին։ Այդ ո՞նց մերժեց, չտեսանք։ Թե խոսում էր մենակ։ Ինքը մենք խոսալուց է լավ, բայց ինքը չի կարողանում խոսա, ինքը բլթսնում է, ինքը բորշում է, ինքը էշեշ դուս է տալիս, ինքը չի խոսում։ 3 տարի անցավ, մերժեց Սերժին։ Կամ ո՞նց մերժեց։ Իրան ինքը չի մերժվելու, ինքը դատվելու է, եւ ոչ միայն ինքը։ Ինքը ու իր կողքի այդ հանցակիցները, դավաճան հանցակիցները։ Եթե ինչ-որ մեկին թվում է, որ այսօր աշխատելով այս հանցակազմի վրա, ինքը կատարում է պարտականությունները, այսօր այդ բանում, Մեխրիում, ինչ-որ մի հատ վիդեոյի մեջ ոստիկան կրծմա, դե մեր գործն է դա։ Եթե իրանք մտածում են, որ դե մեր գործն է դա, ես կարծում եմ, որ շատ ավելի ազնիվ կլինի աշխատել ծերեթելի փողոցի վրա պորնիկ, քան ստե ոստիկան,
Գոնե այդ պորնիկը որ կանգնած է, ինքը շատ լավ գիտի ինքը ինչ անում, ընտանիքա պա, դու ինչ ես անում։ Կա ինքը իրա գոնե մարմնի հաշվին է ընտանիքը պա, իսկ սրանք հայրենիքի, մեր ընդհանուր հայրենիքի հաշվին են իրանց ընտանիքը պա։ Դրա համար ես չգիտեմ մյուս իշխանությունները ինչ կանեն, բայց սա այդ ոստիկանակազմը, այդ ամբողջ, ով որ մասնակցել է, ամբողջ պետք է երկել չաշխատի։ Նույն ոստիկանակազմը ապրիլի 7-ին հիշում եք ինչ արեցին, կանանց տոնը, կանանց հանդեպման վերաբերմունք ոստիկանակազմը։ Ամեն շատ լավ հիշում եմ, շատ բաներին ներկա եմ եղել, կանանց տոնը ներկա չեմ եղել, ճիշտ ասած, բայց մնացած բաներին ներկա եմ եղել, դեմքերով եմ ճանաչում։ Հարց չկա, հետո որ հանգարցակի իրար փողոցում տեսնում ենք, շատ բարի շփտում են, բարի ձեզ, ո՞նց է, բարեկամացել ենք արդեն, բայց տղեք, չմտածեք, թե բանը սա ինչ-որ շոու է, չնայած ձեզ ասեմ, ընդդիմադիրների վարկից հետո կարելի է իհարկե կասկածել, որ այս ամեն ինչը շոու էր, օրինակ ոստիկանները դենց էլ վերաբերում են, իմ համար դա շոու չէր։ Հաճախ մշակույթի գործիչներին, մտավորականներին, ովքեր հիմա դուրս են եկել փողոց, մտավորական մի ասեք, էլ այդ ով են, չկա մտավորական, չկա, այնպես հասկացողություն չկա, երկե չկա մտավորական նովը, օրինակ այդ ի՞նչ է ձևի մարդա, մտավորական ինքը ինչ է աշխատում, ինքը ի՞նչ ձևի է, որ մտածում, հա, ճիշտ ասած, ուրեմն ամբողջ երկրագունդի վրա մտածելու այդ իրավունքը Աստված մարդկանց է տվել, ընդ որում բոլոր մարդկանց է տվել, ուրիշ հարցա, որ մարդկանց փոքրամասնությունը օգտագործում է այդ մտածելու ունակությունը, մեծամասնությունը դեպի չի օգտագործում, այդ ոնց որ ճուլանում գցած բանը, բրիլիանտից մատանիլն է, բայց մտավորական չկա դեպի հասկացողություն, այն է Հայաստանում, մշակույթի գործի չէ, կա մտավորական, ես գտնում եմ, որ կա Հայաստանում, կա անուն ազգանուն, այդտեղ կային դեմքեր, օրինակ Սերժ Սրափիոնյան մտավորական չէ ձեր կարծիքով։ Չէ, Սերժ մտավորականը ինչ, դասախոս, զարգացած մարդ, ինքը դասախոս է, ինքը զարգացած մարդ, ինքը շատ հայրենասեր մարդ է, ինքը շատ տրամաբանող մարդ է, մտավորական Գագիկ Գինոսյանը եւ մշակույթի գործիչ եւ մտավորական, ես կարող եմ ասել, կներեք, իսկ ասենք գյուղացին, այդ գյուղացի բարի համար ձեզ շատ ցանկեր եղա, իսկ գեղացի բա այ չեն հասկանում գյուղացին ու գեղացին, նայեք, ես նես թքած ունեմ, ով ինչը հասկանում, ով չէ, ես ինչ որ մտածում եմ, եթե խոսում եմ, ընդ որում այդ որ բանը նեղացել են գեղացի բարի վրա, հենց նեղացում նեղանում են գեղացիները, ես հայերեն չգիտեմ այդ բառը ոնց է, ռուսերեն կա խանժստվա, դուրս ինքը բան այդպես տականք գեղացի ինելով ձև անում, որ ինքը ինչ որ սենց վեհ էակը, ուրեմն եթե ինքը այնքան տուպոյ է, որ չի հասկանում գյուղացու ու գեղացու տարբերությունը ու դրա համար նեղանում, ուրեմն ինքը գեղացի է, ասել եմ, ասում եմ ու ասելու եմ, օրինակ քաղաքացու օրը, այդ հպարտ քաղաքացու օրը խորոված են ուտելու գեղացիները քաղաքում, այդ ուրիշ ձևի ո՞նց ասեմ, գեղից եկած, գյուղից չէ, որովհետև գյուղի մարդը գյուղացին երբեք չի գա, դա տենց անպատիվ բոշի պես իրան չի պահի քաղաքում, կա տարբերություն, մի ասեք գեղացի, ասել եմ, ասում եմ ու ասելու եմ, գեղացին այդ մարդու տեսակ, իմիջալուց մարդ կարա ծնվի մեծանա լյուբոյ քաղաքում ու լինի գեղացի, հոգեբանորեն գեղացի, բոշա գեղցի, հա, ինչս էին խոսում, մտավորական չկա տենց հասկացողություն, օրինակ գյուղացին, որը որ հետաքրքրվում է ազգով, հայոց պատմությունով, գրքեր է կարդում, օրինակ ռեմարկ, ինքը մտավորական է թե չէ, ոչ պրոֆեսոր է, ոչ կոչում ունի, ես հարցնեմ, ինքը մտավորական է թե չէ, դե բա տեսնում եք, հիմա բանը ինչ որ սենց սուտ բան եք վերցրել, որ եթե պրոֆեսորը մտավորական է, գիտեք չկան գեղցի տական պրոֆեսոր, գիտեմ, բաց արձակ անասում, ոնց է պրոֆեսորը, դե պարզա ոնց է դարը, որ հիմա ինքը ասենք, որ ինքը ակադեմիկոս է կամ պրոֆեսորը մտավորական է, լիքը նիկոլական ժեղ կա, բարձրագույն կրթություններով, չգիտեմ պրոֆեսորի կոչումներով, բան եւ այլն, ու լիքը ազգի ներկայացուցիչ կա, ազգի
ներկայացուցիչ նորմալ խելացի տրամաբանող մարդ, որը ոչ պրոֆեսորը ոչ էլ մարդ է, ըստ ինքը փոքրուց սովորացրել է իրան մտածել, մտածել, տրամաբանել, անալիզանել, գիրքը կարդացել, ինքը ամեն օր իր վրա աշխատում է, մեծ հոգևոր աշխատանք է կատարում։ Հիմա այս մարդը մտավորական, հա, իսկ ես, то есть այս մարդը մտավորական չէ, այս մարդը մտավորական, չխնդրեմ, էլի թարգիտ։ Մեկ է, դա մշակույթի ոլորտի գործի չէ, շատ լավն է։ Օրինակ թատրոնում լույս դնողը, ինքը մշակույթի ոլորտի գործի չէ, թե ոնց։ Որտում աշխատում է, բայց գործի չէ, գործում է թատրոնում։ Էս մեծ էս լույսը, ասում են ծռի ձախ ձախա ծռում, ասում են ծռիա չածա։ Որոնք կանգնել են ժողովրդի կողքին եւ նշում են։ Ժողովուրդը ո՞րն է։ Չկա ժողովուրդ։ Չեն ուզում ճիշտ իրավիճակը ընկալել, ասում են ծախված են։ Ամբողջ տրագեդիա գալիս է տերմինաբանությունից։ Սուտ տերմինաբանությունից։ Նայեք, եկեք բանը լիգբեզ անցկացնենք, հա, մտավորական գոյություն չունի։ Ժողովուրդ գոյություն չունի, կանգնում է ժողովրդի կողքին։ Այդ ժողովուրդը այդ մի հոգի է, այդ ո՞վ է ժողովուրդ։ Այսինքն դուք նկատն եք ամբող ժողովուրդ գոյություն չունի, ամբող գոյություն ունի, հա, ժողովուրդ հասկացողություն գոյություն չունի, կա ազգ ու կան քաղաքացիներ, մարդիկ, շատ տարբեր ձևի։ Նայեք, ազգը միավորված է ազգային գաղափարով։ Իրանք համախոհ են, իրանք ազգային վերաբերմունքով, պետականամետությամբ, ազգի շահը գերակահելով իրանք կյանքում։ Այդ ազգն է։ Մնացած շատ տարբեր մարդիկ են, կամ բացարձակ գեղցիներ եւ ժեղ, հա։ Այսօր իրանք նիկոլական են, երեք իրանք ասենք կոմունիստներին էին սիրում։ Կապ չունի իրանք ում են սիրում, իրանք միշտ ինչ-որ մեկին, հա, մինչեւ այդ Սերժին, մինչեւ այդ Ռոբերտին, մինչեւ այդ Լևոնին, այդ տես մարդիկ են, իրանք դիստեղցեն կուրք, կուրքին սիրեն ու բան է, կուրքի հետ հույսեր կապեն, որ հեսա փրկիչը կգա, իրանք լավ կապրեն։ Հետո այդ փրկիչը չի կարում ինձ արմուտ, ինքը փրկիչ չի, իրանք լավ ապրեն, իրանք սկսում են այդ փրկիչին ատել, խաչել, միջայլուց իրանք է խաչել Քրիստոսին, դա էլ ասեմ, այդ նույն ժեխն է, էլի։ Ատենց իրանք շարունակում են, հետո մի օր պարկում մեռնում են, ասում են, բան, այս երկիրը երկիր չի, ինչի՞ սենց, ինչի՞ սենց եղա, առանց հասկանալու, որ հիմնական պատճառը իրանք են։ Կա մեծ նեյտրալ, մեծ զանգված, նեյտրալ իներտ մարդկանց։ Հիմա որ դուրս գանք, սա կաֆեները լիքն են։ Հա, եթե ասենք չիմանաս ինչ ա եղել, ու ֆրաս Երևանի կաֆեներով, ասենք լավ խաղակ չկա, մի խաղաղություն, մի չքնախ եղանակ, մի գեղեցիկ սիլիկոններով լցած մարդիկ, բան տղամարդիկ սենց են հարգիշտի մորուքներով, սաղ տատուիրովքեք։ Դուստ այդքան տատուիրովկա, որ ինքը նստել է, այդքան ժամ ծախսել է տատուիրովկանելու, մի հատ գիրք ավել կարդալ, կարող է մարդ դառնալ։ Բայց չէ, ես պատկերացնում եմ, նայեմ, պատկերացնեմ, քանի ժամ է ինքը տատու սալոնում անցկացրել, որտեղ իրան ասեղով բզել են։ Ու այդ կատարվում է հիմա Երևանում, այդ այդ միջին, այդ նեյտրալ մասան է։ Այդ որ ես քաղաքականությունով չեմ զբաղվում, ես դուրս եմ եկել սոցցանցերից, իրանք կրիպտո նիկոլական են, իրանք ամաչում են, ասեմ, որ իրանք սաթարում են Նիկոլին, գիտեք ինչի, որտեվ իրանք էլ են անպատիվ, այդ Նիկոլը անպատիվների առաջնորդն է, բոլոր անպատիվ մարդիկ ուզում են, որ Նիկոլը մնա, ինքը իրանց մեջից այդ անպատիվ այդ առաջնորդն է, ինքը իրանց երազանքն է, որ մի օր իրապես դեգեներատ անտաղանդներ կարող է ինչ-որ բանի հասնի, դրա այդ իրանց երազանքն է։ Հիմա եթե Նիկոլին դատեն, այդ մարդիկ կորցնում են երազանք, բայց իրանք շատ լավ գիտեն, որ իրանց կուրքը սաղ չափերը անցել է ու հանցագործությունը արել, դավաճանել է Հայաստան, հիմա ամաչում են, ասեմ, որ մենք Նիկոլի կողմ, ասում են, մենք քաղաքականությունով չենք զբաղվում, թե չէ 3 տարի առաջ, որ դմդմփու էին անում, այդ ինչով էին զբաղվում, որ փողոցում այդ նույն խորովածը զղտկվում էին, այդ քաղաքականություն չէր, երկիր քանդելով։ Ընդ որում իրանք շատ լավ հասկանում են, որ հատկապես է մարդիկ, ով որ ասենք բարեկամ է կորցրել այդ մարդկանցից, որ իրանց գործողությունների հետևանքով
այդ կոնկրետ այդ մարդը մահացավ, որ իր լուման կա, այո, որտեվ երբ որ երկիրս քանդում, երբ որ շպիոնին, դավաճանին, տուպոյ տականքին վերում ես իշխանության, մի օր քեզ ու քո բարեկամներին տալու են թշնամու բերանը, մեր դեպքում Թուրքի։ Իրանք այդ քնելուց առաջ, այնտեղ մի քանի րոպե կա, որ մարդ անկեղծ ինքը իր հետ է, չէ՞ մնում ազինն ազին։ Հա իրանք այդ ժամանակ հասկանում են, իրանք սարսափում են իրանց արածից։ Ու հասկանում են, որ եթե իրանք լիովին ընդունեն այդ արած, իրանք չեն կարանալու ապրեն։ Որովհետև իրանք հուդա են, իրանք պետք է գնան հուդայի պես կախվեն։ Շատ քիչ մարդ կա, որ կարողանում է այդ մեղքը ընդունի, անցկացնի իր միջով, հասկանա, որ ինքը սխալվել է, անցնի իր քավարանը, փորձի մաքրվել, մաքրվել ուղղելով իր արած սխալը 3 տարի առաջ, որ ոչ միայն ինքը կարողանա ապրի, նաև Հայաստանը կարողանա ապրի։ Բայց այդ սխալը ճակատագրական եղավ, 5000-ից ավել զոհեր, Արցախի 70%-ը գրեթե։ Մեր բոլոր սխալներն ճակատագրական են։ Ոչ ձեզ ասեմ, կյանքում շատ քիչ սխալ կա, որ ան հետևանք անցնում։ Մեր բոլոր սխալների համար ինչքան պետք է քավության գնան, որ կարողանան մեղքերը։ Շատ քիչ մարդ է դեռ քավության գնում, շատ քիչ մարդ։ Հիմնականում մարդիկ այնքան թույլ արարած են, որ գերադասում են փախնել պատասխանատվությունից, այդ ես սոցցանցերից բոլոր տեղից ջնջվեցի, իսկ քաղաքականությունով չեմ զբաղվում, իմ մոտ քաղաքականությունից չխոսեք, դու ինչու ես զբաղվում։ Եթե նկատեք, ես այդպես մարդկանց շատ եմ էլի սիրում։ Օրինակ ժամանակային անցել ժամերով կարելի էր խոսել, այսօր թեմա չկա այդները խոսալու։ Իրանք ամեն լուրջ բանից իրանց մաքրել են, մնացել են դատարկ շշի պես բան։ Այսինքն սպիտակ ժպիտ են ձգում երեսներին, ցույց տալու մոտ ամեն ինչ լավ է։ Մինչև Սմերջի կասետնիկի առաջի խփելը։ Սեփական եսից ուր կփախչես։ Իրանք ոչ մի տեղ, իրանք չեն կարողանալ փախնել իհարկե։ Ստե հիմա իրանք Նիկոլը բան ձգում են այդ ստատուս կվոն, քանի դեռ կարողանում են փողոց դուրս գան, էլի։ Նա առաջի կան ընտրությունների, որ ուժերն եք տեսնում։ Հիմա բանը մոդա է դարել կուսակցություն բացել։ Ինձ մեկ-մեկ տվում է, թե մենակ ես չեմ բացի կուսակցություն, մեկ-մեկ իրիկունը խառնում եմ իր ասում, թե կարող ուշացա, կարող ինչ որ պետք է։ Այդ մարդիկ մի բան գիտե որ բացում են, կարող ուշացա արդեն։ Իմ համար դա ծիծաղելի է իհարկե։ Նշանակություն չունի հիմա ով է բացում կուսակցություն, ինչ է խոսում, բան, այդ բանը ցիրկ է, էլի, այնտեղ կոմեդիա չէ, պրոստը դիշովի ցիրկ շապիտույա։ Ես համոզված եմ, որ վերջում լինելու է երկու բևեր։ Մեկը դե պարզ է, անպատիվներն են իրենց առաջնորդով, մյուսը լինելու է իմ կարծիքով Ռոբերտ Քոչարյանը։ Շատ կփորձեն խցկվեն երրորդ ուժ, որտեվ հասարակության մեջ կա այդ երրորդ ուժի պահանջարկը կա։ Չի ձևավորվի այդ երրորդ ուժը։ Ցավոք, ցավոք սրտի, որի համար խորին շնորհակալություն իրոք նախկին իշխանություններին։ Այդ հա, այդտեղ մալադեց էլի իրանք, հենց են ամերիկացիք Վիետնամում նապալմ են ցանում ջունգլիներում, վառելով ամեն ինչը։ Անենց են վառի քաղաքական դաշտը, պղծել, բարոյազրկել, լիքը մարդկանց փչացրել, որ իրոք քաղաքական դաշտում փաստորեն մարդ չկա։ Երրորդ ուժի դեր կփորձի խաղալ Գագիկ Սարուկյանը իր տորցիկներով, սալյուտներով։ Ես ակնկալում եմ, որ քանի որ բարրադի շատ կա երկրում, այդ մի երկու հատ տրակտոր կնվիրի, մի քանի տոննա ձրի վատ, բելոռուսական պարատանյութ, ու չգիտեմ ինչ, կասի բանը ձեր բերքը կբերեք ժողովուրդ ջան, ես մի ժողովրդի կող կկայնացեմ, ես կառնեմ, այդ ժողովուրդ ջանը կգնա ձեն կտա։ Չգիտեմ ինչքան կունենա, կախված է
Նայեք, այս ընտրությունները շատ հետաքրքիր կլինեն։ Այսօց հարցում անելու տեղը, այս ընտրություններից հետո մենք շատ կիմանանք ով կա այս երկրում։ Նայեք, ժողովուրդ չկա, այդ էստերից ձեզ ասում եմ։ Կիմանանք, քանի հոգի կա ազգ, քանի հոգի կա ժեղ, քանի հոգի կա անասուն, քանի հոգի կա մտածող մարդ, տրամաբանող, բայց կասկածող, ասենք, չի հերիքում, քանի չի հերիքում իր ուժը, դե նայեք, այս հեշտ բան չի, էլի, ես ինֆորմացիան աբրաբոտկա անել բանի, սեփական կարծիք ձևավորել, ես չեմ հեգնում, իրոք հեշտ չի, դες քանի հոգի կա կասկածող, որը որ վերջի րոպեին կանի ընտրություն, քանի հոգի կա այդ կասկածողների մեջից, որ ճիշտ կանի ընտրություն, ես ի նկատի ունեմ, իմ համար ճիշտը ես ցերից ասեմ, ի օգուտ պետությանը, իմ համար էտա ճիշտը, ով ճիշտ ընտրություն կանի, ով ճիշտ ընտրություն չի անի, այ ընտրություններից հետո կիմանանք, բայց համենայն դեպս ես երրորդ ուշ իբրև, երրորդ ուշ ինքը դες չի ձևավորվի, իհարկե մեծ գաղտնիքա եւ ոնց ասեմ, այս ընտրությունների դարավոր գաղտնիքն է, ինչ կանի հանրապետականը, որը մինչև հիմա ես կարտերը պահե նստած, հա, բայց դե մինչև երբ, ուշ թե շուտ կիմանանք, կգնա ընտրությունների, չի գնա, ինքը ինչքան էլ դուք նշանակություն չունի, թե իրան ոնց եք վերաբերվում, ինքը իհարկե ուժը քաղաքական, ինչ որ տոկոս է, ինքը ունի իր համախոհները, եթե 18 թվականին ուներ կարծեմ 6%, հա, չեմ հիշում, դե հիմա ինքը ավելի շատ ունի, հետո ինքը ունի թիմ, ես չեմ տալիս հիմա որակական գնահատական, հա, բայց ինքը ուժը, ինչ կանի այդ ուժը, դրանից էլ է շատ բան կախված, դա էական չի իմ կարծիքով, կլինի հիմնականում երկու բևեր, Նիկոլ, Ռոբերտ, Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյան, մնացածները պիտի կողնորոշվեն այդ երկու բևեռների մեջ, և քաղաքացիները, և քաղաքական կուսակցությունները, քաղաքական ուժերը, շարժումները, բան եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ, այս վերջում ինչ ուզում ալնի, վերջում այսպես գալու է երկու իդեալոգիայի բախման, պետականամետ ուժեղ իշխանություն իդեալոգիայի և այսպես ասած տոլերանտություն, սահմանները բացենք, թուրքերը առևտրատնտեսական հարաբերություններ ստեղծենք, չէ՞, որը որ հերթական սուտն ու հիմարությունն է, էլի, երբ որ ես տնտեսագետ չեմ, բայց այդքան դժվար չէ, էլի, հասկանալ, որ եթե դու ունես փոքր տնտեսություն, հարևաններդ ունեն մեծ տնտեսություններ, երբ որ դու սահմանները բացում ես, այս երկու հարևանդ քո տնտեսությունը այսպես մի պատառ համ են անում, ուրեմն Ամերիկայի պես հզոր տնտեսական երկիրը տնտեսական սանկցիաներ է կիրառում Չինաստանի դիմաց, որտեղ վախենում է, որ այնտեղ որոշ ապրանքներ կան, որ Չինաստան ավելի էժան է արտադրում, կլինի այդ ապրանքների ներխուժում Ամերիկա, և Ամերիկայի տնտեսությունը անկում կապրի, ու ճիշտ են անում, նայեք, գիտեք ինչ մեծ, ես թվերով հիմա չեմ հիշում իհարկե, ինչ մեծ անկում ապրել Ամերիկայի տնտեսությունը, որովհետև Չինաստանը սկսեց արտադրել որակով և շատ ավելի էժան, ամերիկական շատ և շատ արտադրություններ գնացին Չինաստան, այդ ինչ է նշանակում, իրանք Ամերիկայում արդեն աշխատանքից ազատեցին ամերիկացիներին, գնացին Չինաստան, այնտեղ աշխատանքի վերցրեցին չինացիներին, հետևապես Ամերիկայում իրանք էլ թուրքեր չեն մոծում, Ամերիկայում այդ անաշխատունակների թիվը մեծացավ, բան եւ այլ եւ այլ եւ այլ, այնտեղ մուլտիպլիկացիոն էֆեկտով շատ մեծ վնաս հասցվեց, մենք Ամերիկա չենք, մեր տնտեսությունը ծիծաղելի է, ինքը այսօր ինքը համարյա գույություն չունի, դուրս մեզ անեքսիա, տնտեսական այդ անեքսիայի ձևով գրավել, անեքսիայի ենթարկել, տնտեսությունով անպայման չէ զորք մտցնես, կարաս մտցնես այդ մարդու տնտեսության մեծամասնությունը գնես, ու ինքը քո բռի մեջ է, այն ինչ որ Թուրքիան հիմա արեց, արդեն ոչ թե անում է, արեց Աջարիայում, Աջարյան այլևս Թուրքիա է,
Այն որ բան վրացի վերլուծաբանը շատ մատչելի բացադրում էր եւ այդ անեքսիան շարունակումը ներխուժել Վրաստան շուտով Թիբլիզե կհասնի բան եւ այլ եւ այլ եւ այլ մեզ համ կանեն եթե մենք սահմանները բացենք եւ ուրիշի տնտեսությունը թույլ տանք այն է թուրքական ագրեսիվ թուրքական ինվեստիցիաներ թույլ տանք Հայաստան մեզ կգրավեն մի տարվա մեջ Ма максимум ասենք 2 երևելի։ Այ վերջում ինչ կմաղթեք մերածքին։ Արթնանալ։ Վերջ-վերջո արթնանալ այս նարկոզից։ Գիտեք ինչ բանա, 3 տարի առաջ մեզ նարկոզ տվեցին, վիրահատեցին։ Երբ որ արթնացանք, տեսանք որ Արցախը չկա, կտրել են։ Ամպուտացիա են արել Արցախը։ Հիմա օրգանիզմի շատ քիչ մասն է արթնացած։ Ես մի հատ վատ լուր ունեմ, պալատում հրդե է սկսվել։ Հիմա դա հարցը այն է, չի որ մենք պատժենք վիրաբուժին, տականք վիրաբուժին, որը որ կտրեց Արցախը մեզնից, մեր օրգանիզմի լիքը մասեր ամպուտացիա ենթարկեց։ Հարցը նաև փրկվելու մեջ է։ Պալատը հրդեհում է, մեզ պետք է արթնանալ ու այդ հրդեհը հանգցնել պալատում։ Կամ պալատով մենք էլ մեջը բան, այդ վիրաբուժնի բան, այդ բոլորս կկործանվենք։ Շատ քիչ, ինչ եմ ասում հրդեհ, շատ քիչ ժամանակ, խոսալու ժամանակ չի մնացել։ Գործելու, վերադառնանք մեր խոսակցության սկզբին։ Այսօր ես ստացա առաջին դրական ազդակը այդ Սյունիքների արքե։ Մի հատ էլ ասեմ վերջում։ Հայք տեսնեք, Հայաստանը կվերածնվի Սյունիքով միանշանակ։ Շնորհակալություն։ Ձեր ներ պրոդյուսեր Արմեն Գրիգորյանը։